besoin de toi, maître. Heureuse est la mère qui t'a porté et allaitée. Heureux plutôt ceux qui écoutent la parole de Dieu et qui l'observent. Apprends-nous à prier, comme Jean l'a appris à ses disciples. Quand vous priez, dites « Notre Père qui es aux cieux, que ton nom soit sanctifié, que ton règne vienne, que ta volonté soit faite sur la terre comme au ciel. Donne-nous chaque jour notre pain quotidien. Pardonne-nous nos offenses, comme nous pardonnons aussi à ceux qui nous ont offensés. Protège-nous contre la tentation et délivre-nous du mal. » Dans les Saintes Écritures, Dieu déclare que le Messie viendrait pour être le sauveur du monde. La vie de Jésus prouve qu'il est bien celui dont les prophètes avaient parlé. Ésaïe a prophétisé que la Vierge deviendrait enceinte et qu'elle enfanterait un fils. Des siècles plus tard, la naissance de Jésus accomplissait cette prophétie. Les Saintes Écritures déclaraient que le saint à naître serait appelé le Fils de Dieu. Cela signifiait que Jésus serait le Fils de Dieu au sens spirituel et non au sens physique. Nous le voyons par sa manière de vivre. Il a guéri des malades, il a pardonné leurs péchés, les a ramenés à Dieu et leur a promis une place dans le royaume éternel de Dieu. Il s'est offert lui-même en sacrifice pour le péché à leur place. Puis il est revenu à la vie, victorieux sur la mort selon le plan de Dieu. Jésus a dit « Personne ne me prend la vie, mais je la donne de ma propre volonté. » La vie de Jésus n'a pas seulement accompli les écrits des prophètes, mais elle a aussi confirmé la vérité de la sainte parole de Dieu. Les prophètes avaient écrit « Ta parole, ô mon Dieu, est parfaite, elle dure à toujours. » Jésus lui-même a dit « Le ciel et la terre disparaîtront, tandis que mes paroles ne disparaîtront jamais. » Jésus est venu pour nous donner la vie dans toute sa plénitude. Mais quand l'homme a désobéi à Dieu dans le jardin d'Éden, il a choisi sa propre voie et ses actions l'ont séparé du Créateur. Les Saintes Écritures déclarent que tous ont péché et que le salaire que paye le péché, c'est la mort. Il s'agit de la mort spirituelle, éternelle séparation d'avec Dieu. Mais tout comme Dieu a donné un bélier pour qu'il meure à la place du fils d'Abraham, ainsi il a envoyé Jésus, le Messie, mourir à notre place. Sa vie, sa mort et sa résurrection restaurent la relation entre Dieu et tous ceux qui mettent leur confiance en lui. Maintenant, non seulement Jésus pardonne les péchés de ceux qui le suivent, mais il les sauve aussi du jugement éternel de Dieu. Ils sont sûrs d'aller au paradis et de vivre avec lui pour toujours. C'est cette vie et cette liberté de la culpabilité et du pouvoir du péché que Jésus offre à chacun aujourd'hui. Cela ne veut pas dire suivre une religion, mais choisir d'avoir foi en Jésus qui dit « Je me tiens à la porte et je frappe. Si quelqu'un entend ma voix et ouvre la porte, j'entrerai chez lui. » Cela veut dire se tourner vers Dieu et croire que Jésus vient dans nos vies pardonner nos péchés et nous rendre tels qu'il veut que nous soyons. Il ne suffit pas d'approuver intellectuellement ce qu'il dit, ni de vivre une expérience émotionnelle. Nous le recevons par grâce, au moyen de la foi, par un acte de notre volonté. Lorsque quelqu'un est prêt à suivre Jésus le Messie, il peut lui parler par une simple prière. Peut-être êtes-vous prêt maintenant à ouvrir votre vie à Dieu. Si oui, vous pouvez vous joindre à la prière suivante, silencieusement.
dans votre cœur. Seigneur Jésus, j'ai besoin de toi. Merci d'être mort sur la croix pour mes péchés. Je confesse mes péchés et je m'en repens. Je t'ouvre la porte de ma vie et je te reçois comme mon Sauveur et Seigneur. Merci de me pardonner mes péchés et de me donner la vie éternelle. Fais de moi le genre de personne que tu veux que je sois. Maintenant que je deviens l'un de ceux qui te suivent. Amen. Jésus a dit à propos de ses disciples, « Mes brebis écoutent ma voix, je les connais et elles me suivent. » Pour expérimenter la vie en abondance promise par Jésus, ceux qui le suivent parlent à Dieu chaque jour dans la prière et lisent ou écoutent sa parole. Ils parlent de lui à d'autres personnes et rencontrent régulièrement ceux qui l'aiment et le suivent. N'oubliez pas sa merveilleuse promesse. Tout pouvoir m'a été donné dans le ciel et sur la terre. Et sachez-le, je vais être avec vous tous les jours, jusqu'à la fin du monde. Երանի այն մորը, որ ծնեց և սնեց քեզ։ Առավել Երանի Աստծո խոսքը լսող ու պահողներին։ Մեզ աղոթել սովորեցրու, ինչպես Հովանեսը սովորեցրեց։ Երբ աղոթեք ասեք. Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը գա, քո կամքը լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է, մեր հանապազօրյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեր մեղքերը, ինչպես որ մենք ենք ներում մեր դեմ մեղք գործողներին, և մեզ փորձության մի տանի, այլ փրկիր մեզ չարից։ Սուրբ գրքում Աստված հայտնում է, որ Մեսիան պիտի գա և դառնա աշխարհի փրկիչը։ Հիսուսի կյանքը վկայում է, որ հենց ինքն է նա, ում մասին կանխասել էին մարգարեները։ Եսային մարգարեացել էր, որ կույսը պիտի հղանա և մի որդի ծնի։ Դարեր անց Հիսուսի ծնունդով կատարվեց այդ մարգարեությունը։ Աստվածաշունչը վկայում է, որ այն Սուրբը, որ պետք է ծնվեր, Աստծո որդի է կոչվելու, նշանակում է, որ Հիսուսը պետք է կոչվեր Աստծո որդի։ Սա մենք տեսնում ենք իր ապրած կյանքում։ Նա բուժեց մարդկանց, ներեց նրանց մեղքերը, մոտեցրեց Աստծուն և տեղ խոստացավ նրանց Աստծո հավիտենական թագավորությունում։ Նա իր անձը տվեց նրանց փոխարեն, որպես մեղքերի պատարագ և հարություն առավ հաղթելով մահին։ Հիսուսն ասաց. «Ոչ ոք ինձնից չի կարող վերցնել իմ կյանքը, այլ ես ինքս եմ այն տալիս»։ Հիսուսի կյանքով ոչ միայն իրականացան մարգարեությունները, այլև հաստատվեց Աստծո Սուրբ Խոսքի ճշմարիտ լինելը։ Մարգարեները ասել էին. «Տիրոջ խոսքը անթերի է և հավիտենական»։ Հիսուսն ինքն ասաց. «Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը երբեք չեն անցնի»։ Մարդը Եդեմական պարտեզում չհնազանդվեց Աստծուն,
Նա ընտրեց իր ուրույն ճանապարհը եւ իր գործերը բաժանեցին իրեն արարչից։ Հիսուսը եկավ մեզ լիառատ կյանք տալու։ Սուրբ Գիրքն ասում է, որ բոլորը մեղք գործեցին եւ մեղքի վարձը մահն է։ Սա նշանակում է հոգևոր մահ, այսինքն հավիտենական բաժանում Աստծուց։ Ինչպես Աստված Աբրահամին խոյ տվեց որդու փոխարեն, այնպես էլ Հիսուսին ուղարկեց մեր փոխարեն մեռնելու համար։ Նրա կյանքը, մահը եւ հարությունը վերականգնեց հարաբերությունը Աստծո եւ բոլոր նրան ապավինողների միջև։ Այժմ ոչ միայն ներված են նրանց մեղքերը, ովքեր հետևում են Հիսուսին, այլև նրանք փրկված են Աստծո հավիտենական դատաստանից։ Նրանք գիտեն, որ դրախտը իրական է եւ որ ապրելու են նրա հետ հավիտյան։ Հիսուսն այսօր յուրաքանչյուր մարդու առաջարկում է կյանք եւ ազատություն մեղքից ու նրա իշխանությունից։ Սա չի նշանակում լոկ հետևել մի կրոնի, այլ վստահել Հիսուսին, որն ասում է. «Ահա ես դռան առաջ եմ եւ բախում եմ։ Եթե մեկը լսի իմ ձայնը եւ բացի դուռը, ես կմտնեմ նրա մոտ»։ Սա նշանակում է դառնալ Աստծուն եւ վստահել Հիսուսին, որ նա գա մեր կյանքի մեջ, ների մեր մեղքերը եւ դարձնի մեզ այնպիսին, ինչպիսին ինքն է ուզում։ Սակայն բավական չէ միայն մտքով համաձայնել նրա պահանջներին կամ զգացմունքային փորձառություն ունենալ։ Մենք հավատի միջոցով որպես շնորհ ընդունում ենք նրան մեր կամքի գործադրմամբ։ Երբ մարդիկ պատրաստ են դառնալ Հիսուսի, Մեսիայի հետևորդները, նրանք կարող են խոսել նրա հետ մի պարզ աղոթքի միջոցով։ Հավանաբար դու հիմա պատրաստ ես բաց անել քո սրտի դուռը Աստծո առջև։ Եթե այդպես է, կարող ես միանալ այս աղոթքին։ Տեր Հիսուս, ես քո կարիքն ունեմ։ Փառք քեզ, որ իմ մեղքերի համար մեռար խաչի վրա։ Ես խոստովանում եւ զղջում եմ իմ գործած մեղքերի համար։ Ես բացում եմ իմ սրտի դուռը եւ ընդունում քեզ որպես իմ փրկիչ եւ Տեր։ Փառք քեզ, որ ներեցիր իմ մեղքերը եւ հավիտենական կյանք տվեցիր ինձ։ Դարձրու ինձ այնպիսին, ինչպիսին դու ես ուզում, որ լինեմ։ Քանի որ ես դարձա քո զավակը։ Ամեն։ Հիսուսն իր հետևորդների մասին ասաց. «Իմ ոչխարները լսում են իմ ձայնը եւ ես ճանաչում եմ նրանց, ու նրանք հետևում են ինձ»։ Հիսուսի խոստացած լիառատ կյանքը վայելելու համար նրա զավակները ամեն օր աղոթքով զրուցում են Աստծո հետ եւ կարդում ու լսում նրա խոսքը։ Նրանք պատմում են ուրիշներին Հիսուսի մասին եւ պարբերաբար հանդիպում են նրանց հետ, ովքեր սիրում եւ հետևում են նրան։ Հիշեք նրա հրաշալի խոստումը. «Ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում եւ երկրի վրա, եւ ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը»։